Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ամեն անգամ ինձ թվում է, որ հանդիպելու եմ ինչ-որ մի տեղ։ Պարոն, շարունակում եք։ Պարոն նախագահ, վերադառնալով ներքաղաքական օրակարգերին, հաշվարկել էիք արդյոք այս իրավիճակում արդյոք նման սցենար, որ Հայաստան դաշինքը կշարունակի պայմանների լեզվով խոսել։ Ինձ կարծում եմ, երեկ երեկոյան Հայկ Մամիկոնյան ամբողջովին թեման լուսաբանել է, բացահայտել է, որ դեռևս ձեռնպահ եմ անում այդ թեմայով։ Պարոն նախագահ, ձեր ամեն հարցազրույցից հետո ոչ միայն ՔՊԻ քննադատությանն ենք ունկնդիր եւ ականատես լինում, այլև իրենց ընդդիմադիր, այսպես ասած, ներկայացնող շրջանակների մեկ հարցազրույցից հետո տասնյակ հարցազրույցներով փորձում են ձեզ պատասխանել։ Ինչու՞։ Ինչու ձեզ։ Արդյոք այս ամենը քաղաքական մանիպուլյացիա է։ Նույնիսկ ձեզ համար է դա լավ։ Թեմա է, էլի, գրեք։ Բայց սա քաղաքական մանիպուլյացիա կարող է համարվել, պարոն Սարգսյան, ի սկզբանե դատապարտված չի այս գործընթացը, պարոն Սարգսյան։ Ներողություն։ Ի սկզբանե դատապարտված չի այս գործընթացը, երբ 36 պատգամավորներ չկան, առնվազն 54-ը։ Ինչպես եք պատկերացնում, պարզ մաթեմատիկական հաշվարկ է։ Գիտեք, ես ինչից եմ զարմանում, էլի, որ լրագրողը, որ այդ թեմայով հետաքրքրվում է, ինձ ուշադիր չի հետևում տարբեր մարդկանց բացատրություններին։ Եթե օրինակ դուք երեկ լսած լինեիք Հայկի Մամիջանյան, այդ հարցը չէիք տա, 36-ը ինչ կապ ունի, ես 54 հատ եմ, 36 չի պետք։ 36 նախնական գործընթացը սկսել։ Ոչ, գործընթացը արդեն սկսված է, վաղուց սկսված է։ 36 պատգամավոր դրել է իր ստորագրությունը, պարոն Սարգսյան։ Լսեք, ես ձեզ ասում եմ, գնացեք թեման ուսումնասիրեք։ Ես ուսումնասիրել եմ, շատ լավ հավատացեք։ Դուք չեք ուսումնասիրել, որովհետև գործընթացը սկսվում է, երբ ազգային ժողովի մեկ պատգամավոր առաջադրում է վարչապետի թեկնածու։ Գործընթացը այդ ժամանակ է սկսում։ 36-ը Բայց նիստերի դահլիճ բերելու համար 36 մարդու ստորագրություն է, պարոն նախագահ։ Մենք ասեցինք, որ նիստերի դահլիճ բերելու ենք, երբ ունենանք 54, 36-ը կապ չունի, վատ թիվ եք ասում 36-ը։ Իսկ փողոցային պայքարը ե՞րբ եք նախատեսում մեկնարկել։